Արդյոք դուք կտրում եք, որ կոոպերացիա է։ Ես ինքը 2009 թվականին այդ կոոպերացիոն նոր շարժման ընդհանրապահորդողներից, այս ձեռնարկողներից մեկը մեր է։ Արդյոք կոոպերացիայի այն մակարդակ, որ մենք ունենք, բավարար է, որպեսզի մենք կարողանանք ինդուստրիալ ընդհանուր վրա տեղափոխել գյուղատնտեսությունը։ Շատ էական խնդիր է, գիտեք, խորհրդատվության մակարդակը։ Շատ ենք մոտ այն բացիկին է, թե գյուղացին մեզնից բոլորից լավ է ճանաչում հողը և գյուղատեսքի իրականում գյուղացին զուրկ է տարական գյուղատեսական գիտելիքներից։ Եվ մենք չունենք այսօր վադրության գյուղացիական տնտեսության խորհրդատվություն, ժամանակակիցի խորհրդատվություն տալու համատար։ Եվ ուզանայի, դեպ էստեղից շատ բան մենք ունեցում ենք։ Աջով, որ իմ կարծիքով նույնպես շատ դիական նշանակություն ունի, դա հետարյալ, ասեր մենք օգտագործում ենք արտադրի վարկային ծրագրեր, վարկային ռեսուրսներ, չեք կարծում, որ պետք է մենք լուրջ քննարկում կատարել, դեր ունենք ելնելով այն մարդաբանությունից, որ մենք կա, որ ունենք մենք գյուղատնտեսության արժե, այն գերակայողություններ, որոնք ստանդարժ են և վարկային ռեսուրսները ներդրողը հենց այդ ուղղություններով։ Սա դարձնել հանգային այդ ունեն ներդրողով գյուղատնտեսական կոոպերացիաների այս քննարկումների մեջ։ Եվ ողջով վերջին հարցս վերաբերում է ողորկման ժամանակակից համակարգերի ներդրմանը։ Հասկանալի է, թե մենք կարողանանք արդյունային համակարգը ներդնել, ապա դա ոչ միայն ջրի հնարավորությանը բեր մետաղար և ռեսուրսներ արդյունավետ օգտագործմանը, այլ նաև հնարավորություն է տալիս գյուղատնտեսական գյուղատնտեսական շրջանառության մեջ ներգրավել նոր ուղղատեսքեր մեծ տեղեկությամբ, որոնք առ այսօր հետևում չեն օգտագործվել։ Ուզում եմ ձեր մեկնաբանությունները շնորհակալ։ Շնորհակալություն հարցերի համար։ Պարտամութերի գնման մեխանիզմի հետ կապված ողջովին համաձայն եմ, որ դեռ պետք է վերանայել և համաձայնված եմ, եթե մենք նոր մեխանիզմը ներդնենք, պարտամութի շուկան ինքը կդառնա ավելի դեմոկրատ և ավելի էժան գներ կլինեն Հայաստանում։ Երկրորդը հողերի օգտագործելության համար, դա շատ բարդ հարցով ամենա իմ համար դերակա հարց է այսօր, որտեղ առանց այդ հողերի օգտագործելությունը բարձրացնելու մենք չենք կարողանում բարձրացնել գյուղատնտեսության արդյունավետությունը և արդյունաբերությունը ընդհանրապես։ Այստեղ կա մի քանի ուղղություններ։ Ես ստացել եմ հանձնարարություն վարչապետի կողմից, որպեսզի առաջարկան եմ, թե որն է ուղղությունը, դա դրվելու նորից քննարկման ենք քննարկել ենք անպայման հանձնաժողովում գյուղատնտեսության հարցերի գծով։ Մի քանիսը կա, սկսած նրանից, որ համաձայն գործող օրենքի կիրառել է օրենքը, բոլորը գիտեն այդ օրենքի մասին, ուղղակի օրենքը չի կիրառվում։ Երկրորդը, որ կարելի է վերցնել վարձակալության և տալ ենթավարձակալության արդեն խոշորացված ձևով, և երրորդը բարձրացնել հողի հարկի դրույքաչափը այն հողերի համար, որոնք չեն օգտագործում։ Բայց այդ երեք դեպքերի համար կան շատ-շատ տեխնիկական հարցեր, սոցիալական, կիրառման և ներդրման։ Դրա մասին մենք քննարկում ենք, հենց որ պատրաստ կլինենք, անպայման կներկայացնենք։ Օպերացիայի մակարդակը չի բավարար, այսօր գյուղատնտեսության նախարարության կից հասարակական խորհրդում այդ հարցը քննարկվել է։ Մասնագետները, որոնք եղել են հիմքում, ներկայացրել են հարցերը, և այսօր թե կա օրենքում խնդիր է, և հատուկ քննարկում է լինելու հաջող կոոպերատիվների հույսով ենք կան, ֆերմերային կոոպերատիվներ կան, որոնք հաջողակեն, անհաջող կոոպերացիաների, բայց ամենակարևորը ըստեղ մեր ֆերմերների գաղափարախոսությունը։ Իրանք ուզում են միակ օպերացիան ինչ է, երբ որ մի քանի ֆերմեր իր հետ մի գաղափարի շուրջ պայմանավորվում են և դուրս են գալիս շուկա, դրանից հետո օրենսդրական դաշտի կարգավորումը։ Այսօր ֆերմերը պատրաստ չի միասին կոոպերացվելու։ Օրենքը կարող են գրել, բայց եթե ֆերմերը ինքը պատրաստ չի կոոպերացվել, մենք ինչ օրենք էլ գրենք, դա լինելու անհաջող օրենք և անհաջող կոոպերացիաներ։ Բայց իհարկե օրենքի մասին է, որ մենք շարգրգրենք նաև պետության կողմից, որ կոոպերացվեն։ Մենք պետք է շատ, պետք է մեխանիզմ լինի սուբսիդավորման, տեխնիկաների տրամադրման, երաշխավորություն, հարկային դաշտ, շատ հարց, բայց ամենակարևորը ֆերմերի գաղափարը, ինչքանով են իրանք պատրաստ միասին աշխատել այսօր, ոչ թե իրա դեմ աշխատեն, այլ իրա հետ աշխատեն։ Հաջորդը խորհրդատվության մակարդակը, նորից երեք մենք քննարկել ենք նախարարությունում գյուղատնտեսության աջակցման հանրապետական կենտրոն և գյուղատնտեսության աջակցման մարզային կենտրոնների հետ ընդհանուր ժողով արվեց, որտեղ այսօր դա է գյուղատնտեսության նախարարության
գործիքը, որով մենք որտատություն ենք տարածում, չեմ կարող ասել, որ այսօր թե իրանք, թե ես բավարարված ենք այն ծառայությունով, որ մատուցվումը, եւ դրված է հարցը լուրջ քննարկման, բարելավելու կամ փոխելու այդ միջոցը, նոր համակարգ, թե հենց էլ հարցը դրված է, չուզեցի հենց ասեմ, հենց էլ դրված է։ Գերակա ուղություններ, այս հարցը կիսատ գրեցի կների, գերակա ուղություններ։ Վարկային միջոցը պետք է տվի այնտեղ, նույնը, որտեղ որ կզարգանա գյուղատնտեսությունը։ Ճիշտ է գնալ դեպի զարգացման, սուբսիդավորման եւ զարգացման։ Եթե մենք գնում ենք սոցիալ անապահով խավի սուբսիդավորման եւ զարգացման, դա կարեւոր հարց է այսօր այստեղ, որտեղ ավելի շատ են փոքր եւ սոցիալ անապահով, քան խոշորները։ Բայց մենք պետք է կարողանանք վերցնել որնա գերական այսօր, զարգացնել, թե մնանք ըստեղ եւ ապահովենք։ Դե եթե կարողացանք այդ բալանսը գտնել, շատ լավ կլինի, որտեղ չենք կարող մոռանալ կենսը։ Որոգման համակարգերը։ Այսօր ցավոք սրտի չկա Հայաստանում ոչ մի գործարան, որը ինքը կարտադրի եւ մարջելի գներով կվաճառի կամ կառաջարկի ցանկացողներին այդ համակարգը։ Կան քննարկումներ տարբեր երկրների հետ, որպեսզի այդ գործարանը ներդրվի։ Այն ինչ որ ներմուծվում է թանկը, այն ինչ որ արվում ասել, այն շատ ինքնական կամ ոչ պրոֆեսիոնալ մակարդակի։ Պետք է մտածենք ոնց անենք, որ առաջերտին գործարան, որ կարողանանք այդ ծառայությունը ստեն ներսում մարջելի գներով մատուցենք։ Երբ որ կարողացանք, դա արդեն ծրագիր է կարելի ամշակել հրաբուսելու համար եւ բնական բաժանների պահպանելու եւ տնտեսելու համար դաշտ կարող ենք։